դու կառուցապատող ես, որոշել ես 16 հարկանի շենք կառուցել, վաճառել ճող գներով ու հարստանալ։ Գնում ես տարածքը, ծախսեր անում, արդեն մտքում հաշվում ես եկամուտը, բայց պարզում ես հաշվարկներում խորապես սխալվել ես։ Ոչ կառուցածդ ես վաճառում, ոչ էլ ներդրածդ փողն ես հանում։ Այս խնդիրները լուծելու համար 3 ընկեր հիմնադրել են նորակառույց շենքերի վաճառքով զբաղվող Dignis-ին։ Ընկերություն, որի կարծիքը հաշվի չառնելը թանկ է նստում բոլորի, այդ թվում մեր բնակիչներիս վրա։ Տեսնելով ընդհանուր ոլորտում շատ բաց էր, շուկայում խնդիրներ, որոշեցինք, որ նաև պետք է զբաղվենք ծրագրերի պատրաստումով, այսինքն բիզնես փաթեթների ստեղծելով, որ կարողանանք առցապատողներին ավելի ճիշտ ուղու վրա դնենք, թե ոնց է պետք ստեղծել պրոյեկտը, ոնց կազմակերպել շինարարական պրոցեսը և միևնույն ժամանակ ոնց ամենակարևորը ոնց կազմակերպել վաճառքը, որտեղ այդ ամենի նպատակը ի վերջո վաճառքն է, բայց ի սկզբանե երբ որ սխալ է սկսվում ամեն ինչ, արդեն վերջում խնդիրներ ենք ունենում։ Կառուցապատողների սխալները կարող են տարբեր լինել, սկսած հողատարածքի ընտրությունից, նշանակությունից, աշխարհագրական դիրքից։ Մարդիկ գնում են հողատարածք ուղակի, այսինքն հա իրանց ճաշակով նայում են, շատ լավ նա, գինը մաչելի է, գնում են, հետո սկսում են որոշել, թե այդ հողատարածքի վրա ինչ կարելի անել։ Իրականում պետք է լինի հակառակը, ի սկզբանե որոշես ինչ ես ուզում անես, որից հետո համապատասխան հողատարածք ընտրես։ Լինում է ճարտարապետները գեղեցիկ, հրաշք նախագծեր են տալիս, բայց շուկայից անտեղյակ, ամեն սիրուն բան չէ, որ կարող ես վաճառել։ Մենք պետք է կարողանանք ստանանք հարմար բնակարաններ, որը որ չենք ստանում, այսօր շուկայում կա շատ պրոյեկտներ, շատ-շատ պրոյեկտներ, որոնք որ այդ խնդիր ունեն։ Շենքը կառուցվում է, արդեն շենքը կանգնած է, կարելի ասել շատ դեպքերում, բայց բնակարանները չի վաճառվում կամ շատ դժվարությամբ է վաճառվում, որտեղ իրենք հարմար բնակարաններ չեն, իրենք շուկայի պահանջարկի հետ չի համապատասխանում։ Եվ խնդիր ենք ունենում, այսինքն այդ ժամանակ խնդիր ա ունենում համ կառուցապատողը, համ բանկը։ Բանկը վար կտալիս է, հետո պարզվում է, այդ տարածքում չի լինի կառուցել այն, ինչ նախատեսել են։ Ձախողվում է բիզնեսը, տուժում է ամբողջ տնտեսությունը։ Սխալ նախագծերի հետևանքով քաղաքացին ստիպված գնում է անհարմար բնակարաններ, վճարելով ավելորդ մակերեսների համար։ Մարդը ստիպված վճարում է ամեն ինչի համար, բայց կարելի է չվճարել, կարող ասենք, չգիտեմ, 30 քառակուսի բնակարանի համար 10 քառակուսի ասենք բաշկամ չնախատեսվեր, երբ որ ճարտարապետը վերջնական արդեն մեր տված առաջադրանքից ստեղծում է պրոյեկտ և տալիս ասենք նախագիծը պատվիրատուին, այդ ժամանակ մենք ուսումնասիրում ենք արդեն, մենք տալիս ենք, որ կոնկրետ այս բնակարանը խնդրահարույց են, այս բնակարանները ավելի ակտիվ է վաճառվելու, այդ վերջում մենք ունենանք այս բնակարանների հետ խնդիր, եկեք նախապես դրանից ազատվենք։ Եթե ամեն ինչը կառուցապատողը լսում է, ընդունում է, հաշվի է առնում մեր կարծիքը, ուրեմն իդեալական գնում է, բայց եթե չէ, բնականա մենք չենք կարա, մենք չունենք կախարդական փայտիկ ու չենք կարի ենթադրենք, որ վաղը ինչ կլինի։ Դրա համար այն, որոնք որ ռիսկային է, մենք նախապես զգուշացնում ենք, ասում ենք, եկեք այս բնականը այս մի քիչ էժան, ազատվենք, ասենք, որ վաղը խնդիր չլինի, թող մնա ամենալավ բնականը, որոնք դուք ավելի թանկեր կվաճառեք հետո։ Մենք փորձում ենք այս կերպ վերահսկել շուկան, թույլ չտալ, որ շուկա մուտք գործեն այնպիսի նախագծեր, որոնք հետագայում խնդիր կհանդիսանան թե վաճառքի համար, թե ընդհանուր շուկայի անհրաժեշտության մասով, և իհարկե կօգնենք դրանք վաճառել։ Սրվադրությամբ արդեն մոտավորապես շուկայի 75%-ն ենք կազմում, այսինքն մենք ունենք 175-ից ավել պրոյեկտ, մենք աշխատում ենք 90-ից ավել կառուցապատողների հետ, համը բոլոր խոշոր կառուցապատողների հետ աշխատում ենք, ասենք Art Company, ML Mining, Medrium, Գևմիկ, որը նոր շատ հիմա մի քանի մեծ պրոյեկտներ է սկսում նորից, մենք ձգտում ենք բոլորի հետ էլ աշխատենք, մենք շատ ուրախ կլինենք, որ բոլորի հետ աշխատենք, լեմ ասում, որտեպ ցանկացած դեպքում մենք պետք են կառուցապատողին, եթե ինքը չկա Dignis-ում, դա խնդիր է, ոչ թե միայն Dignis-ի համար, իրականում
խնդիրը, որտեղ գնորդները, երբ որ նայում են, շատ դեպքերում ես հարցնում են, ասենք, ես ինչ կազմակերպությունը չկա ձեզ մոտ, ասենք, ինչ որ բան նորմալ չի, դեղ ասենք։ Գնորդը կարող է ոչ միայն այցելել Դիգնիսի գրասենյակներ, այլև աշխարի ցանկացած կետից ներբեռնելով Դիգնիսի հավելվածը, ընտրել անշարժ գույք, հայտ ուղարկել ու խորհրդատվություն ստանալ։ Հաճախորդը դիմեց, ուրեմն անմիջապես իր հետ կապվում են։ Անկախ հարցերի քանակից, ժամանակից, ժամից, երեկոյան ժամ կլինի, թե առավոտյան շուտ խնդիր չկա։ Թողնելով զանգ կամ հայտ Դիգնիսի, մեր վաճառքի մասնագետները առավելագույնը 10 րոպեների ընթացքում կապ են հաստատում գնորդի հետ և արդեն սկսում են բացահայտել կարիքը գնորդի առաջնային, ինչ բնակարան է հետաքրքրում իրեն, ինչ նպատակով է ձեռք բերում այդ գույքը, ինչի համար է ծառայելու, և փորձում ենք իր բյուջեի մեջ իր բոլոր նախապատվությունները բավարարելով առաջարկել նվազագույնը, ենթադրում եմ 3 եւ ավելի գույքեր, այսինքն ունենալով նմանատիպ մեծ բազա, մենք կարող ենք ցանկացած գնորդի մի քանի գույք գոնե առաջարկել, ընտրությունը թողնելով գնորդի վրա։ Ուշադրություն, այստեղ օգնում են ընտրել բնակարաններ առանց որևէ միջնորդավճարի։ Ավելին, Դիգնիսիի միջոցով գնում կատարելով կարող եք ստանալ ծառայությունների զեղչեր։ Օրինակ դիզայներական ծառայություններ, արտաքին եւ ներքին դիզայն, օրինակ ապակիների հետ կապված պատուհաններ, դռներ եւ մի շարք, որ կարող ծանոթանալ մեր հավելվածում։ Դիմելով մեզ գնորդները ստանում են մասնագիտացված խորհրդատվություն բնակարան գնելու ընթացքում իհարկե, եւ դրա համար ոչինչ չեմ վճարում։ Ամենաառաջինը եւ ամենակարևորներից իմ կարծիքով խնայում են գնորդի ժամանակը, որովհետեւ տարբեր կառուցապատողների գրասենյակ գնալու փոխարեն գնորդը դիմում է միայն Դիգնիսի եւ ծանոթանում է տարբեր նախագծերի, ընտրելով գույքը նախընտրած, կազմակերպելով հանդիպումներ եւ ցուցադրություններ շինհրապարակներում, արդեն ֆավորիտ դարձած նախագծերի, օգնում են գնորդին ընտրություն կատարել եւ ուղեկցում են ողջ ընթացքում մինչեւ գործարքի վերջնական հաստատումը։ Հիմա քարտեզի վրա ավելի հստակ տեղը հասկանանք, որ ճիշտ պատկերացնենք։ Հետո կանցնենք արդեն հատակագծին, որը որ առաջարկել եմ արդեն զանգի ընթացքում ու տեսնենք արդեն ընթացքը ոնց է գնում։ Այսպես ամեն գնորդին մանրամասն բացատրում, ցույց են տալիս ու կողմնորոշում են ճիշտ ներդրում անել կապիտալի լայն շուկայում։ Հեշտ բան չէ գույք գնել առհասարակ, մենք չենք խոսում մի քանի 100 կամ 1000 դրամի մասին, այլ խոսում ենք միլիոնների մասին, եւ շատ հաճախ մեր շուկայում, հայաստանյան շուկայում դա կարող է լինել գնորդի առաջին, միգուցե նաեւ վերջին գույքը, դրա համար մենք շատ մեծ պատասխանատվությամբ ենք վերաբերվում առհասարակ յուրաքանչյուր գնորդի եւ կարեւորություն ենք տալիս իր յուրաքանչյուր նախասիրության, որպեսզի հետագայում նա այդ բնակարանում ապրելիս, այդ միջավայրում քայլելիս, փողոցում, իր շենքի կողքով անցնելիս ոչ մի անհարմարավետության զգացում չունենա։ Գնորդներն ուզում են ամեն ինչ մի տեղում, մեծ մակերես, լավ տեղ, հրաշալի տեսարան ու ամենակարևորը ջրի գնով։ Իհարկե մաքսիմալ փորձում ենք, մաքսիմալ տեղավորվել այդ նախասիրությունների շրջանակներում, ցավոք ոչ միշտ է, որ բոլոր երնեկները մեկտեղ կարողանում ենք համատեղել, բայց վստահորեն կարող եմ ասել, որ չկա այնպիսի նախասիրությամբ գնորդ, եթե դա իհարկե երևակայական դաշտից չէ, որի համար մենք չունենանք բացարձակապես ոչ մի առաջարկ։ 7-րդ հարկում IS բնակարանն է մոտավորապես, այսինքն մի հատ մեծ վիտրաժ, մի հատ ավելի նեղ վիտրաժ, իսկ մակերեսը բնակարանի այս այա, մուտքը էստեղից, այստեղից մտանք տուն, ձախ կողմում մեծ անհանգույցն է։ Անշարժ գույքի շուկայի նոր տենդենսներին ծանոթանալու մասնագիտական խորհրդատվության համար Դիգնիսին ինտերակտիվ քննարկումներ է նախաձեռնում նաև YouTube-յան հարթակում։ Շատ կարևոր ենք համարում գնորդների տեղեկացվածության մակարդակը մեր միջոցով ապահովելը, ինչի շնորհիվ նախաձեռնել ենք Դիգնիսի News հաղորդաշարը։ Քննարկումներ եւ զրույցներ են կազմակերպում ոլորտի կարկառու ներկայացուցիչների հետ, որոնք կամ կառուցապատման, ավելի ճիշտ եւ կառուցապատման եւ դիզայներական, ճարտարապետական, բանկային համակարգից նույնպես հյուրեր են լինում, ովքեր անվճար մասնագիտական խորհրդատվություն են տալիս եթերի շրջանակներում։
Այսօր շատ հեշտ է խաբվել անշարժ գույքի շուկայի տարատեսակ բրոկերների կողմից, վճարել նրանց տոկոսներ, փչացնել նյարդեր։ Դիգնիսին դիմելով ապահովագրվում են թե կառուցապատողները, թե գնորդները։ Դիգնիսին սկզբունք է համարում չստելը գնորդին, ներկայացնել իրական պատկերը, թե նախագծի, թե հատակագծի, ինչքանով է հարմար սա ձեռք բերել։ Իհարկե չնեղացնելով կառուցապատողներին, ովքեր իրենց գույքն են վստահում մեզ վաճառքի, բայց մեզ համար չստելը առաջնային է։ Եթե բնակարանը ունի ինչ-որ խնդիր, մենք դա պարտադիր նախավաճառքի փուլում ներկայացնում ենք գնորդին։ Հայտարարենք, մենք երբևիցե չենք մտնելու կառուցապատման մեջ։ Այսինքն մենք մեր ճարտարապետական գրասենյակը չենք բացելու, մենք մեր շինարական ընկերությունը չենք ստեղծելու, մենք կառուցապատման բիզնես չենք անելու, այսինքն մենք մեր գործընկերներին կանկուրենտ չենք դառնալու։ Դիգնիսին անվճար կամուրջը գնորդների և կառուցապատողների միջև։ Սա հնարավորություն է չհետաձգել կյանքի թերևս ամենակարևոր որոշումը՝ ունենալ կապիտալ կամ թեկուս 4 պատ քո հայրենիքում։